Բարև ձեզ հարգելի ներկաներ, իրականում սահմանադրական դատարանի որոշման դրա ակցենտավորումների վերաբերյալ շատ երկար է կարելի խոսալ։ Ես կփորձեմ հնարավորինս կարճ ժամանակահատվածում տեղավորվեմ, հաշվի առնելով նաև այն, որ մեր միջոցառումը սահմանափակ ժամկետով է։ Նախ ինչ ասել սահմանադրական դատարանը իմ կարծիքով հնարավոր է, որ իմիջայլոց այն ինչ որ ես ասում եմ իմ կարծիքն է, հնարավոր է, որ գործընկերներիցս որոշները օրինակ ինձ հետ այնքան էլ համամիտ չլինեն։ Ես այսպես եմ մեկնաբանում սահմանադրական դատարանի որոշումը։ Սահմանադրական դատարանը սահմանել է, որ այն դեպքերում, երբ որ անձի նկատմամբ հարուցվում է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարույթ ուսումնասիրություն, հիմքում դնելով անձի մեղադրյալ լինելը կամ քրեական գործի հետ որևէ կապ ունենալը, այդ դեպքերում առավելագույնը բռնագանձման է ենթակա այն գույքը, որը ողջամտորեն կապ ունի համապատասխան այն հանցանքի հետ, որով որ անձը ներգրավել է օրինակ ի սկզբանե որպես մեղադրյալ։ Ողջամտորեն կապ ունի ասելով, ես օրինակ անձամբ հասկանում եմ, որ ամենակիչը մեղադրյալ ներգրավելու մասին որոշման մեջ կամ առաջադրված մեղադրանքում պետք է օրինակ բռնագանձման ենթակա համապատասխան գույքի վերաբերյալ արկա լինի որևէ նշում, արկա լինի որևէ այսպես վարկած, որ գույքը հանցավոր գործունեության արդյունքում ստացված գույք է կամ հանցավոր եկամուտներով ձեռք բերված գույք է։ Ավելին, սահմանադրական դատարանը սահմանել է, որ համապատասխան հանցանքը, որը թույլ է տալիս անձից գույք բռնագանձել, պետք է լինի այնպիսին, որ ողջամտորեն հնարավորություն օբյեկտիվ դիտորդի մոտ ստեղծի այն պատկերացումը, որ այդ հանցանքից հնարավոր էր համապատասխան չափով ապօրինի եկամուտ գեներացնել։ Այսինքն նայեք, օրինակ, եթե անձին մեղադրյալ են ներգրավել $300 կաշառք տալու համար, օրինակ, կամ թեկուզ ավելի մեծ չափով $1000-5000 կաշառք տալու համար։ Կաշառք տալը այնպիսի հանցագործություն չի, որից որ դու գումար ես ստանում։ Կաշառք տալը այնպիսի հանցագործություն է, ասենք շատ առերևույթ էլի, որից որ դու այդ գումարը կորցնում ես։ Հետևաբար, եթե օրինակ նման մարդու վերաբերյալ հարուցվում է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարույթ, դա նշանակում է, որ օրինակ հայցադիմունի մեջ որևէ կերպ պետք է հիմնավորված լինի, որ այդ կաշառքի արդյունքում դու ստացել ես որևէ առավելություն տրված կաշառքի արդյունքում, որն էլ ի վերջո քեզ հնարավորություն կամ եկամուտ է քո համար այնպեսի առաջացրել, որը քեզ թույլ է տվել ձեռք բերել այդ համապատասխան գույքը։ Երկրորդը, ուրեմն սահմանադրական դատարանը նաև խոսել է այն դեպքերի մասին, երբ որ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարույթը հարուցվում է ոչ թե քրեական գործի հետ փոխկապակցվածության հիմքով, այլ օպերատիվ հետախուզական միջոցառումների հիման վրա։ Այս մասով սահմանադրական դատարանի դիրքորոշումը ևս հստակ է, որ բռնագանձվել կարող է առավելագույնը այն գույքը, որը որ ձեռք է բերվել համապատասխան անձի կողմից պաշտոնը ստանձնելուց հետո։ Ուրեմն սա ինչ է նշանակում այս ամեն ինչը առաջին հերթին իմ համար։ Առաջին հերթին նշանակում է, որ բոլոր այն փաստաբանները, ովքեր որ 2-ից 3 տարի դատարաններում պայքարում էին, որպեսզի գործերի վարույթները կասեցվեն մինչև սահմանադրական դատարանի այս որոշման կայացումը, իրանք ճիշտ էին, որովհետև մեր միջնորդությունները մերժվել են շատ տարբեր հիմքերով, սկսած նրանից, որ գոյություն ունի օրենքի սահմանադրականության կանխավարկած, նրանից, որ եթե սահմանադրական դատարանը չի կասեցրել գործի քննությունը, ներողություն, օրենքի գործողությունը եթե չի կասեցրել դիմող վարույթ ընդունելուց հետո, ուրեմն որևէ գործերի վարույթների կասեցման խնդիր էլ չկա, այս արդյունքում գործերի վարույթները չկասեցվեցին, հիմա մենք ունենք այն, ինչը որ ունենք, ու ես հիմա շատ չեմ ցանկանա մանրամասնեմ, ոնց որ փակ քննարկման ժամանակ ավելի մանրամասն կխոսամ այս մասին, բայց քաղաքացիական դատավարության օրենսգրքի տեսանկյունից իմ կարծիքով
մենք ունենք sense անլուծելի իրավիճակ։ Հիմա դատարանների առջև դրված է այնպիսի խնդիր, որոնք իրենք օրինաչափ ձևով, օրինական ձևով չեն կարողանալու լուծեն։ Ես այն տեսանկյունից եմ խոսում, պարոն Նորբելյան, որ դատարանները, եթե ցանկանան բավարարել հայցերը, չեն կարողանալու այդ խնդիրը լուծեն, քանի որ ժամանակին մեր միջնորդությունները անտեսվել են։ Եվ երկրորդ շեշտադրումը, որ կցանկանայի անել ու դրանից հետո արդեն խոսքը կփոխանցեմ գործընկերներիս, դա նայա, որ այս 2-3 տարիների ընթացքում մենք մշտապես բարձրացրել ենք այն հարցը, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանը ունի մի շարք վճիռներ, մասնավորապես Բուլղարիայի դեմ կայացված գործերով, որում շեշտվում էր, որ համապատասխան հանցագործության հետ անհրաժեշտ է կապ ապացուցել, շեշտվում էր, որ այդ հանցագործությունը պետք է լինի այնպիսին, որ եկամուտներ գեներացնելու օբյեկտիվ հնարավորություն տա համապատասխան անձին, կրկին մեզ երբևէ չեն լսել եւ ավելին ասեմ, այսօր գոյություն ունեն շատ երկար վերլուծություններ, որոշ դատական ակտերում արդեն կայացված, որում դատավորները հիմնավորել են, թե ինչու Բուլղարիայի հետ կապված միեդի գործերը կիրառելի չեն։ Իսկ կա երկար վերլուծություններ, որտեղ դատավորները հիմնավորել են, որ դրանք կիրառելի չեն, հիմա պարզվեց, որ սահմանադրական դատարանը ոչ միայն ուղղակիորեն իր որոշման պատճառաբանական մեջ նշել են, որ դրանք կիրառելի են, այլև այսպիսի մի գաղափար կա, որից բխում է նույնիսկ, որ դա այն նվազագույն երաշխիքն է, այդ մոտեցումները, որոնք որ միեդի կողմից արտահայտվել են, որոնք որ պետքա տրվեն համապատասխան այդ ուսումնասիրվող անձին, որպեսզի սեփականության իրավունքի նկատմամբ միջամտությունը անհամաչափ չլինի։ Հակառակ դրան մեր դատական համակարգը մշտապես եւ դատախազությունը մշտապես առաջնորդվել է այն տրամաբանությամբ եւ առաջ է քաշել այն տրամաբանությունը եւ կան այնպիսի դատական ակտեր, որոնցում առաջ է քաշված այդ տրամաբանությունը ու շատ երկար հիմնավորված է, որ Հայաստանը այսպես կոչված 4-րդ մոդելի երկիր է, գոյություն ունեն ապօրինի գույքի բռնագանձման 4 մոդելներ, 4-րդ մոդելը ընդհանրապես կապ չունի որևէ հանցագործության հետ եւ դատախազները եւ դատարանները միշտ ասել են, որ մենք այս 4-րդ մոդելի երկիրն ենք։ Առանց հաշվի առնելու, թե ընդ որում այդ հարցը մեր կողմից միշտ բարձրացվել է, իսկ ով է ասել, որ 4-րդ մոդելի երկիր լինելը ինքնին նշանակում է, որ այդ մոդելը իրավաչափ է։ Ով է ասել, որ այդ մոդելը երբևէ դրա իրավաչափությունը, կոնվենցիային համապատասխանությունը երբևէ քննարկվել է մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից։ Ով է ասել, որ այդ մոդելը ընտրել են այնպիսի պետություններ, որոնք ընդհանրապես մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության եվրոպական կոնվենցիայի անդամ կամ մասնակից են, որտեղ ներողություն, եթե օրինակ Ֆիլիպինները կամ ինչ որ երկիր, որը որ եվրոպական տարածքում չի գտնվում, Եվրոպայի խորհրդի անդամ չի, ունի ինչ որ մի մոդել, դա դեռ չի նշանակում, որ այդ մոդելը կարելի է ուղղակի sense ворթեգրել ու բերել, ասել, որ դե նորմալ է, սա միջազգային փորձ է, մենք էլ ընտրել ենք այս փորձը։ Երևի թե ես այսքանով կսահմանափակվեմ։